շնորհակալ եմ ձեր ներկայության համար եւ առաջարկում եմ մի հատ մեր այսօրվա երթին ծափահարենք տաքանակ մի քիչ։ Դրանք տեսակ ծափահարեցիք, աղավնիները թռան։ Շատ կարևոր է արձանագրել, թե մեր երթը ինչի համար էր եւ ինչ էր նշանակում։ Ըստ էության մենք այսօր վերահաստատվում ենք որպես առաջինը քրիստոնեություն ընդունած պետություն եւ այսօրվա մեր քայլարշավը խորհրդանշում էր, որ մենք ի վերջո սկսել ենք քայլել մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի նախանշած ուղով։ Ինչ նկատի ունեմ։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու պատարագի կարգում բազմիցս հնչում է հետևյալ նախադասությունը. «Եւ եւս խաղաղությամբ Աստծուն աղաչեսցուք»։ Այս գրաբար նախադասությունը թարգմանաբար նշանակում է եւ խաղաղության համար Աստծուն աղաչենք։ Շատ խորհրդանշական բան է տեղի ունեցել, որովհետեւ մենք բոլորս շատ երկար ժամանակ խաղաղության համար աղաչել ենք Աստծուն, բայց ի վերջո եկել է այն պահը, երբ որ մենք հասկացել ենք, որ խաղաղության համար Աստծուն աղաչելու զուգահեռ մենք ինքներս պետք է մեր որոշումներով, մեր գործողություններով, մեր քայլերով ստեղծենք այդ խաղաղությունը։ Եւ այսօր Հայաստանի Հանրապետությունում ստեղծված է այդ խաղաղությունը եւ մենք այսօր քայլում էինք Հիսուս Քրիստոսի մեր Փրկչին ասելու, որ մենք ի վերջո գնում ենք քո պատգամի հետևից եւ մենք ստեղծում ենք խաղաղություն։ Եւ մենք ոչ միայն աղաչում ենք քեզ այդ խաղաղության համար, այլ ինքներս մեզ ենք կոչում խաղաղության։ Մենք վերահաստատվում ենք որպես առաջինը քրիստոնեությունը ընդունած պետություն։ Հայ ժողովուրդը քրիստոնյա է դարձել Տրդատ մեծ թագավորի որոշմամբ եւ հրովարտակով, որը իհարկե ուղղորդվում էր Հիսուս Քրիստոսի եւ Հիսուս Քրիստոսի դեսպանի առաքյալի մեր առաջին հայրապետ Գրիգոր Լուսավորչի կողմից։ Եւ իրական Հայաստանը վերահաստատվում է որպես քրիստոնեական այդ արժեքների կրողը, որպես այդ քրիստոնեական արժեքների վրա հիմնված պետություն։ Եվ շատ խորհրդանշական է, որ մեր քրիստոնեության ընդունած առանցքային սիմվոլները այսօր Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում են։ Խոր Վիրապը, որտեղ երկար տարիներ բանտարկված էր Գրիգոր Լուսավորիչը, եւ Մայր Աթոռը, որը մեր հիմնվել է մեր ավանդության համաձայն Միածնի, այսինքն Հիսուսի իջման վայրն է, եւ որը տեսիլքով է ցույց տվել, թե որտեղ է պետք կառուցել մեր Մայր Աթոռը, մեր սրբության սրբոցը, եւ ի վերջո մեր քրիստոնեական հենասյուները խորհրդանշում են այսօր նաեւ Հայաստանի Հանրապետությունը, եւ սրա մեջ շատ ուժեղ սիմվոլ եւ շատ ուժեղ պատգամ կա։ Եւ մենք այսօր նաեւ արձանագրում ենք, որ ահա այս հանգրվանից, քրիստոնեական եւ պետական այս հանգրվանից մեզ պետք է նորոգվել, մեզ պետք է առերեսվել մեր անցած ճանապարհի եւ մեզ պետք է կայացնել որոշումներ։ Այսօր եւ ոչ միայն այսօր մենք կանգնած ենք մի իրավիճակի առաջ, երբ մեր հարազատ, մեր սրբության սրբոց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին ոմանք փորձ են անում օգտագործել որպես հենման կետ Հայաստանի Հանրապետության դեմ գործելու համար։ Մենք այսօր այստեղ հավաքված ենք ասելու առաջին, այսօր շատ են ասում, թե կառավարությունը գործում է եկեղեցու դեմ։ Կառավարությունը չի գործել, չի գործում եւ երբեք չի կարող գործել եկեղեցու դեմ, որովհետեւ կառավարությունը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ է։ Մենք ընդամենը եկել ենք արձանագրելու, որ ոմանք փորձ են անում որպես հենակետ օգտագործել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին օգտագործելու պետության դեմ։ Եւ ես, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, ասում եմ, որ մենք դա թույլ չենք տալու։ Եվ այն մարդը, այն մարդիկ, ովքեր եկեղեցին հասցրել են այս կետին, որ այն հնարավորություն լինի ոմանց մտքով անցնել, որ կարելի է օգտագործել որպես հենակետ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, այս մարդիկ հենց մեր եկեղեցու կարգի համաձայն հերձված են դարձել։ Ես ուզում եմ ասել, որ ցավոք այսօր եկեղեցու փաստացի պետը եւ իր վերնախավը, իր ձևավորած նեղ շրջապատը, ըստ էության մենք պետք է արձանագրենք, որ աղանդավորական տրամաբանության մեջ են, հերձվածի մեջ են։ Սա նշանակում է, որ մենք մեր եկեղեցին, Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է ազատենք հերձվածից։ Մենք եկեղեցին պետք է վերադարձնենք ժողովրդին։ Սիրելիներս, եկեղեցու սպասավորները ունեն առանցքային նշանակություն։ Առանցքային կարևորագույն նշանակություն, նրանք եկեղեցու սյուներն են, բայց եկեղեցին պատկանում է Հիսուս Քրիստոսի եւ եկեղեցին ժողովրդի համար է։ Եկեղեցին ժողովրդի համար է։ Եկեղեցին այն տեղն է, որտեղ մարդը հաղորդակցվում է, հաղորդվում է Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այսօր մեր եկեղեցում Հիսուս Քրիստոսը ցավոք անկյուն է մղված։ Հիսուս Քրիստոսը, մեր փրկիչը, մեկուսացված է, բայց լավ լուրն այն է, որ դուրս են գալիս Հիսուս Քրիստոս, այդ թվում մեր եկեղեցում, դուրս է գալիս մեկուսացումից եւ հաղթահարում է մեկուսացումը։ Եվ դուք տեսաք, որ նախորդ օրը 10 եպիսկոպոսների հետ մենք որոշում կայացրեցինք եւ հայտարարություն ստորագրեցինք Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման մեկնարկի մասին։ Եւ ես ուզում եմ, որ մենք բոլորս բարձր ծափերով ողջունենք 10 եպիսկոպոսներին եւ մեր բոլոր հոգեւոր հայրերին, ովքեր կանգնել են եկեղեցու բարենորոգման ճանապարհին, եւ մենք պետք է պաշտպանենք նրանց, մենք պետք է թիկունք կանգնենք նրանց, այնպես ինչպես իրենք այս դժվար պահին թիկունք են կանգնել իրենց ժողովրդին եւ իրենց պետությանը։ Կա մի այսպիսի հանգամանք, որ հիմա փորձ է արվում մատնանշել, տարբեր խնդիրներ առաջ քաշել։ Ես ուզում եմ հստակ լինի, որևէ մեկը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգի որևէ հետևորդ չի ասում, ինքը իրեն չի սրբացնում, ընդհակառակը, այդ տեքստի մեջ հստակ արձանագրել է, որ մեզնից յուրաքանչյուրը ընդունում է իր մեղավորությունը եւ իր պատասխանատվությունը։ Մենք էլ պիտի, գիտեք ինչ, մենք էլ պիտի ընդունենք մեր մեղավորությունը եւ պատասխանատվությունը, որովհետեւ հիմա ըստ էության ստացվում է, որ մենք մի շատ կոպիտ սխալ ենք գործել երկար ժամանակ, մենք մեր եկեղեցուն մենակ ենք թողել հերձվածի հետ։ Մենք Հիսուս Քրիստոսին իր եկեղեցում մենակ ենք թողել այդ հերձվածի հետ։ Եվ այսօրվա քայլարշավը նրա մասին էր, որ մենք վերադարձել ենք, մենք եկել ենք եւ մենք այլևս մեր եկեղեցին եւ մեր եկեղեցու հոգեւոր սպասավորներին եւ մեր եկեղեցուն, մեր Տեր եւ Փրկիչ Յիսուս Քրիստոսին մենակ չենք թողի։ Եւ մենք եկել ենք, էս ա պատճառը։ Գիտեք, շատերը դրա մեջ քաղաքական ակցիա են տեսնում։ Այս ա պատճառը, որ այդ թվում ես եւ մեր կառավարության ներկայացուցիչներ պատարագների ժամանակ ծնկի են գալիս խորանի առաջ մեղքերի համար թողություն խնդրելու համար։ Այնտեղ կարգի ժամանակ բազմաթիվ մեղքեր են թվարկվում եւ մենք այդ մեղքերի համար թողություն ենք խնդրում, բայց կա մի ուրիշ խորհուրդ էլ։ Ես համոզված եմ մեզնից շատերը, ես մեր Տիրոջից, Հիսուս Քրիստոսից, մեր եկեղեցուց, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցուց եւ մեր եկեղեցու բազմաթիվ իրոք հոգեւոր սպասավորներից եմ ներողություն խնդրում եւ թողություն խնդրում մեր եկեղեցին, նրա սպասավորներին եւ մեր եկեղեցուն, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին մենակ թողնելու համար։ Եւ մենք այսօր էլի եմ ասում, խորհրդանիշ են էր, որ մենք էլ մենակ չենք, իրենք էլ մենակ չեն, եւ մենակ չենք, մենակ չենք, մենակ չենք։ Մենակ չէ եկեղեցին, մենակ չէ պետությունը, որովհետև եկեղեցին եւ պետությունը այլևս իրար հետ են։ Եւ եկեղեցին ժողովրդի համար է։ Եւ ես մեր ժողովրդին կոչ եմ անում, այո, գնալ պատարագների եւ իրենց հոգեւոր սպասավորներին հորդորել, խնդրել, միանալ Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգին, հորդորել պատարագների ժամանակ զեղչել այն անունը, որը չպետք է հնչի խորանից, մինչև այն պահը, մինչև այն պահը, երբ որ մենք կունենանք Հիսուս Քրիստոսի անունով, ժողովրդով, ազգային եկեղեցական ժողովով իրապես ընտրված եւ իր կոչման, եւ իր ապրածի, իր աշխարհայացի, իր հոգու պարունակության իմաստով լեգիտիմ կաթողիկոս։ Ես կոչ եմ անում բոլոր տեղերում, բոլոր պատարագներին մասնակցող մեր ժողովրդին նախ մասնակցել պատարագներին եւ պահանջել, հորդորել, խնդրել, որպեսզի հոգեւորականները, պատարագող հոգեւորականները, այդ եկեղեցիներում ծառայող հոգեւորականները միանան բարենորոգման օրակարգին, հանուն Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու, հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի։ Շնորհակալ եմ շատ։ Այժմ ես ուզում եմ իմ խոսքը եզրափակել Սաղմոսով։ Համար Սաղմոս համար 25-ով, որով սովորաբար պատարագների մեկնարկին 25-րդ Սաղմոսն է նշվում մեր կարգի եւ այսինքն պատարագն է մեկնարկում 25-րդ Սաղմոսի բովանդակությամբ եւ ես 25-րդ Սաղմոս ուզում եմ ձեզ համար արտասանել ի նշանավորումն այս մեկնարկի, եկեղեցու բարենորոգման մեկնարկի, որը մենք հիմա իրար հետ միասին մեր հոգևոր դասի օրհնությամբ իրականացնում ենք։ Իմիջիայլոց երեկ նաև Շվեյցարիայի Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու Շվեյցարիայի թեմի առաջնորդական տեղապահը միացավ բարենորոգման օրակարգը, ես խնդրում եմ իրեն էլ բուռն ծափերով ողջունել։ Կներեք, ներողություն եմ խնդրում։ Սաղմոս համար 25, անմեղ մարդու աղոթքը, այսուհետև Սաղմոս Դավթի։ Դատ արա ինձ, Տեր, քանզի անբասիր ընթացա, հույսս դրի Տիրոջ վրա։ Փորձիր ինձ, Տեր, եւ քննիր ինձ, փորձիր երիկամներս եւ սիրտս։ Ողորմությունդ, Տեր, աչքիս առջեւ է եւ ճշմարտությունդ հաճելի է ինձ։ Ունայնամիտների աթոռին ես չեմ նստի եւ անօրենների մոտ ես չեմ գնա։ Չարագործների ամբոխը ես ատեցի եւ ամբարիշտների կողքին չեմ բազմի։ Սրբության կլվամ ձեռքերն իմ եւ սեղանիդ շուրջը կնստեմ, Տեր։ Թող լսեմ քո օրհնության ձայնը եւ պատմեմ քո բոլոր հրաշալիքները։ Տեր, սիրեցի քո տան վայելչությունը եւ քո փառքի բնակության վայրը։ Մի կործանիր ինձ ամբարիշտների հետ եւ ոչ էլ կյանքս արյունահեղների հետ, որոնց ձեռքերն անօրենության մեջ են եւ աջը նրան լի է կաշառքով։ Ես անբասիր ընթացա, փրկիր ինձ, Տեր, եւ ողորմիր ինձ։ Ոտքն իմ ուղիղ ճանապարհներին թող լինի, մեծ հավաքներում քեզ պիտի օրհնեմ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Մեզ եւ ձեզ մեծ աւետի, շնորհակալ եմ բոլորիդ այս մթնոլորտում եւ այդ տրամադրությամբ շնորհավորում եմ բոլորիդ, ձեր ընտանիքների անդամների, ձեր տների, ձեր օջախների Սուրբ Ծնունդը եւ համոզված եմ, այսօր հիմա բոլորս շտապում եք ձեր ընտանիքների եւ ընկերների հետ նշել Սուրբ Ծնունդը, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը։ Շնորհակալ եմ շատ։ Թողեք, թողեք։